Բարև ձեզ, ձեր հետ է Աշ Շակուրը։ Ես այժմ կներկայացնեմ, թե ինչը կարելի է վեկարել Թուփակ Շակուրի բնավորության մեջից, ինչը չի կարելի վերցնել։ Ուրեմն ես չեմ վեկարում Թուփակ Շակուրի կռվարար բնավորությունը։ Ես չեմ վեկարում սևանալու պրոցեսը։ Ես չեմ վեկարում տատու անելու պրոցեսը։ Ես չեմ վեկարում պիրսինգ անելու պրոցեսը։ Ես չեմ վեկարում անկաճող դնելու պրոցեսը։ Ես չեմ վեկարում նարկոտիկ ծխելու պրոցեսը։ Ես չեմ վեկարում ծխելու պրոցեսը։ Ու ամենագլխավորը, ես չեմ վեկարում ոստիկանների հետ կռվելու և գանգստերություն անելու պրոցեսը Թուփակ Շակուրից։ Ես այսքան բնավորությունները չեմ ընդունում և չեմ վեկարելու ես։ Այո։ Իսկ հիմա ասեմ, թե ինչը կարելի է վեկարել Թուփակ Շակուրի բնավորությունից որպես Աշ Շակուր։ Առաջինը, ես վեկարում եմ Թուփակ Շակուրի ռեպի տաղանդը։ Ես վեկարում եմ Թուփակ Շակուրի դերասանական տաղանդը։ Ես վեկարում եմ Թուփակ Շակուրի պոետիկ տաղանդը։ Ես վեկարում եմ Թուփակ Շակուրի մարդկանց սիրելու տաղանդը։ Ես վեկարում եմ Թուփակ Շակուրի ռոմանտիկա լինելու տաղանդը, քանի որ ինքը ամուսնացած ա եղել, ես էլ եմ դա վեկարում։ Վեցերորդ, ես վեկարում եմ Թուփակ Շակուրի ագրեսիան և էմոցիան, բայց բնականաբար դա միայն ցույց կտամ դուրսը, տան մեջ ցույց չեմ տա, քանի որ ես տան մեջ վեկարում եմ Թուփակ Շակուրի հանգստությունը և փիլիսոփականությունը, այսինքն ինչ-որ մի բան անելուց առաջ ես պիտի երկար մտածեմ։ Всё, այսքանն էր։ Ճանաչեք Աշ Շակուրին Թուփակ Շակուրից։ Այսքան բան, всё։ Ես նաև վեկարում եմ Թուփակ Շակուրի ճշտի տաղանդը։ Ինքը միշտ ճիշտ ա եղել, քանի որ ինքը գանգստեր ա եղել, ես նաև վեկարում եմ իր գանգստերությունը, բայց գանգստեր չեմ լինելու, այսինքն ես վեկարում եմ գողականի տաղանդը, բայց կրիմինալ աշխարհի մեջ չեմ մնելու, այսինքն ես իմ ճիշտը պահելու եմ։ Այսքան բան, всё։